Նոր տարվան նվեր անելով ճակետների մեջ եկավ քավորում ապահովեց թանկացումների մասին նիստը։ Երևի ասելով, որ ամեն ինչ իր գինն ունի, բոլորիս հայտնի դոգը իրենց նկատի ուներ։ Ինչ որից է, ես որպես ընդդիմադիր կանդրադառնամ միայն Թուրքիայի տեղպայրություն անող իշխանազարդներին, քանի որ ոչ մի ինքնասիրություն ունեցող հայ չի կարող նրանց համախոհ լինել, առավել ևս ծառայել նրանց։ Սովոր եմ Բունչարիքի դեմ կռիվ Կխոսեմ միայն ԿՊԿ-ի մասին, քանի որ նրանց ծառաները այդքան արժեք չունեն, որ նրանց անդրադառնամ։ Բայց չի կարելի, այս խմելը դա քո պրոֆեսիան է։ Լավ, դիկե Խաչատրյան, միրոպե միացել եմ, չի կարելի, լռություն, դիկին Հայրապետյան, հլը միրոպե, նստեք բոլորը։ Մի հատ խնդրում եմ նստեք բոլորդ, տիկին Հայրապետյան, խնդրում եմ, կներեք մի րոպե, ելույթում խնդրում եմ, կանոնակարգի համաձայն, խոսում ենք հարցին վերաբերող տիկին Խաչատրյան, խոսում եմ, տիկին Հայրապետյան, կանոնակարգի համաձայն, խոսում ենք, մի հատ կլսեք մինչև վերջ, խոսում ենք հարցի վերաբերյալ և խոսում ենք կորեկտության սահմաններում, լռություն, 2018 թվականից կարմիր գծեր քաշելով ժողովրդի ու իրենց միջև, իրենց բազազարտենների դերում տեղավորած գիքորները, որոնք ինչքան էլ հարստացան, այդպես էլ արիստոկրատ չդարձան, քանի որ արիստոկրատ ծնվում են, չեն դառնում, վերջին ջեպկիրների գրպանագողերի նման մտել են Հայաստանի քաղաքացու գրպանը, ու իրենց ագահությունը ոչ մի կերպ սանձել չեն կարողանում, բառացի թքած ունենալով Երևանի ու Երևանցու կարծիքի նրա ապրիլակերպի վրա, ամեն քայլի դիմում են ընդհուպ մինչև պետական դավաճանության, միայն թե չկորցնեն իրենց, կերակրատ տաշտը, այդ որ սիրում են այդքան ասել։ Սիրելի երևանցիներ, կենտրոնի բեռնաթափման իմիտացիա անելով, իրականում նախ իրենց չընտրվելու վստահություն չստանալու վրեժն են լուծում, և հետո հասկանալով, որ բնակչության մտավոր մասը հիմնականում պետության մայրաքաղաքում է բնակվում, փորձում են շեղել մայրաքաղաքի բնակչի ուշադրությունը կուլիսային խաղերից թուրքերի և արևմուտքի հետ, նախ իրենց սրտի օլիգարխը հենց ծառայություն մատուցելով ու կենտրոնը դարձնելով օլիգարխիկ հաճույքների վայր, ուր շարքային երևանցին անելիք չի ունենա, քանի որ նրա գրպանի պարունակությունը չի համապատասխանի ԿՊԿ-ի ախորժակին, և հետո իրենց թալանով ավելացնելով բյուջեն, ավելացնել միայն իրենց պարգևավճարները, քանի որ ոչ թոշակներն են ռեալաճում, ոչ աշխատավարձերը շարքային երևանցում։ Ինչ մնում է Տիգրան Ավինյանի ասած, բյուջեն սահմանափակ է, հիշեցնեմ, որ ձեր պարագլուխ Գերագույն գլխավոր ազգադավը բազմիցս ասել է, որ դուք փողի խնդիր չունեք, դե իհարկե 6 միլիարդից 12 միլիարդի վերացած պետբյուջեն դարձրած այդքան աճեցրած, ԿՊ-ն չի կարող փողի խնդիր ունենալ, ուստի ոչ մի կերպ հասկանալի չէ, ինչու վերգետնյա ստորգետնյա կայանատեղիներ չեք ստեղծում, կառուցում նոր միայն, ինչու 18 մետրանոց, 12 մետրանոց, 8 մետրանոց ավտոբուսներ չեք ներմուծում, չէ որ փողի խնդիր չունեք, ձեր պարագլուխն է ասել, փոխանակ քաղաքի ահպը հավաքեք, տոնակարի խաղալիքներ եք, ամեն դեպքում կորեկտությունը պահեք ու պահում են շրջանակում են, ամբյոնի չոպտվեք խաղտում, Վրաստանի օրինակն եք մեջ բերում, 67 միլիոնի տոնածար է առել մենակ, պահում քաղաքապետ հանգիստ, ուրեմն ուզում եմ ինչ ասել, ամեն դեպքում, ով ինչ խոսում է, առաջին հերթին ինքը իր աշխարհայացը մտածելակերպն ու վարվելակերպն է ցույց դնում, հետևապես թողեք թող խոսեն։ Վրաստանին օրինակ եք բերում։ Պարոն Ավինյան, մենք չունենք այդքան ժամանակ լսելու, մտեք մտքեր, խնդրում եմ ընդհատեք ելույթը։ Վրաստանի ավարտակերպի չափանիշը տնտեսական վիճակը մենք դեռ չունենք։
Ուստի ձեր արածները թալան է, թալանից խոսացողներ։ Սեփական ազգի մշակույթը կրթությունը խեղաթյուրելով, արգելավետացնելով, օտար հարատավոր բարքեր ներմուծելով ցինի չեք դառնալու։ Այդպես Եվրոպացի չեք դառնալու։ Սիրելի Երևանցիներ, հավատացում ենք, որ ոչ ոստիկանական պատով, ոչ իրենց գրպանի դատա համակարգով չեն ստիպելու լռել ոչ Երևանի համար պայքարող երևանցիներին եւ ոչ Մայր Հայաստանին։ Մայր Հայաստանը եղել է, լինելու է ձեր կողքին ու ամեն կերպ աշխատելու ենք մեր հայրենիքը թույլ չտալ թրքացման։ Չենք ընդունելու թուրքերին որպես եղբայրներ, չկա նման հայի վիճակ։ Վերջ, Տիկին Հայրապետյան, Տիկին Հայրապետյան, դուք խոսքի իրավունքից մինչև նիստի ավարտը զրկվում եք։